Ձեր մյուս քաղաքներում ու գյուղերում թույլ ճրագի պես բոլորիդ հոգում ու սրտում սկսեց վառվել հույսը։ Լավ գիտակցում ենք, որ դժվարությամբ արթնացավ այն հավատը, որն այսօր բոլորիս այստեղ մեկտեղել է, որն այսօր վերածվել է բոցի, անդառնալի փոփոխությունների բոցի ու հրդեհի։ Ուզում եմ, որ վստահ լինեք, չնայած այն քարոզների, հակաքարոզների, մեր ու ձեր տրամադրվածությունը շեղելու փորձերի, որևէ բան չի փոխվելու, որևէ բան չի լինելու այլ, քան դուք ցանկանալու եք։ Ես ուզում եմ, որպեսզի դուք լսեք այն ելույթները, որոնց երկար սպասել եք։ Ուզում եմ, որպեսզի ձեր մասնակցությամբ մեկնարկ տաք այսօր նրան, ինչին գնացել ենք այս ընթացքում բոլորը։